Ողջույն, շնորհակալություն, որ հեռուստաընկերությունների եւ հեռուստահաղորդումների բազմազանության մեջ ընտրել եք մեզ, հատկապես որ այսօր շատ կարևոր թեմայի մասին ենք խոսելու, մի փոխեք ալիքը։ Դուք վաղուց աշխատանք եք փնտրում, ամենուր ուղարկել եք ձեր անձնական տվյալները, հարցուփորձ եք արել բոլոր ծանոթներին եւ վերջապես հնչում է սպասված զանգը։ Ձեզ հրավիրում են գործատուի հետ հարցազրույցի։ Դուք պատրաստվել եք, անկում գիշեր եք անցկացրել, անվերջ մտածելով թե ինչ հարցեր կտրվեն, ինչպես եք ձեզ դրսևորելու անսովոր իրավիճակում։ Չնայած դրան, տեխնատուի եւ գործատուի առաջին հանդիպումը հաճախ դառնում է վերջինը։ Որպեսզի առաջին իսկ պահից մերժված չլինեք, ծանոթացեք այն հիմնական սխալներին, որոնք պետք է բացառել հարցազրույցին ներկայանալիս։ Հարցազրույցին չի կարելի ներկայանալ թափթփված, անվստահ տեսքով։ Եթե դուք չեք հավատում, որ արժանի եք այդ աշխատանքին, ինչու պետք է գործատուն հավատա դրան։ Սակայն չափազանց ինքնավստահ պահվածքը ևս ընդունելի չէ։ Ուշանալ չի կարելի։ Երբ ձեզ ներս են հրավիրում, սպասեք, մինչև կառաջարկեն նստել։ Իսկ մյուս էթիկական սխալների մասին դիտեք առանց մեկնաբանության։ It's going down. Remember, I'll be the one you won't forget. Հեռախոսի ձայնը պետք էր անջատել ներս մտնելուց առաջ. Yeah. Այս ամենն այն մասին էր, թե ինչպես չի կարելի դրսևորվել հարցազրույցին ներկայանալիս, եթե ուզում եք ստանալ ցանկալի աշխատանքը, իսկ թե ինչպես է ցանկալի ներկայանալ, կիմանաք վարկյաններ անց։ Վաղ թե ուշ բոլորս է ստիպված ենք աշխատանք փնտրել, սակայն բոլոր պատասխանատու աշխատանքների ընդունելությունը կայանում է միայն թեկնածուների հետ անհատական հարցազրույցից հետո, իսկ թե հատկապես որ հատկանիշներն են հաշվի առնվում և ինչպես է պետք դրսևորվել, որ ձեզ երբեք չասեն ոչ, կքննարկենք մեր հյուրերի հետ։ Ծանոթացեք Global HR ընկերության հիմնադիր տնօրեն Նատալիա Շահնազարյան և ապահովագրական շուկայի մասնակիցների ասոցիացիայի գործադիր տնօրեն Անդրանիկ Օհանջանյան, բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այստեղ եք, հարցազրույցի ընթացքը իհարկե մանրամասն կքննարկենք, սկսենք նախապատրաստությունից։ Ինչ է պետք անել հարցազրույցի գնալուց առաջ, ես գիտեմ, որ պարտադիր է օրինակ ծանոթանալ այն ընկերության գործառույթներին, նպատակներին, որտեղ հավակնում եք աշխատել, շարունակեք ցանկնատելը, ինչպես է պետք պատրաստվել հարցազրույցին։ Նախ եւ առաջ իրոք պետք է հասկանալ ու մոտ եք գնում, ով է գործատուն, հասկանալ ինչ են իրանք ձեզանից պահանջում, այսինքն հայտարարությունը կարդալիս ամբողջությամբ պետք է կարդալ, հա, ուսումնասիրել եւ հետո նոր արդեն գնալ իրենց մոտ, եւ եթե դուք ինչ-որ մի բանի չեք համա, ինչ-որ մի կետի չեք համապատասխանում, ինձ թվում է պետք չի գնալ։ Շնորհակալություն։ Անդրանիկ, կա այսպիսի կարծիք, համաձայն որի մարդիկ հավանում են իրենց նմաններին, այդպիսի նուրբ դիտարկում կա, եւ եթե գործատուն լուրջ ծանակշիռ մարդ է, ապա ակնկալում է նաեւ ունենալ այդպիսի աշխատակից, այսինքն հավանում է եւ առաջնահերթություն է տալիս իր նման մեկին։ Դուք լինելով գործատու, համաձայն եք այս կարծիքին, նկատել եք այսպիսի բան։ Ճիշտ ասած, դա երևի հոգեբանն է ավելի շատ կպատասխանեն, թե մարդի նման է ձգտում, թե հակառակին։ Ես մի բան գիտեմ, որ իմ համար միշտ եղել է կարևոր ու առաջնային, դա անկեղծությունն է։ Այսինքն ցանկացած տեխնացու հարցազրույցի ընթացքում պետք է նախ լինի անկեղծ։ Գիտեք ինչ, եթե մարդը չոր փորձի ներկայանալ ոչ այնպիսին, ինչպիսին կա, միևնույնն է, դե ժամանակի ընթացքում բացահայտվելու է։ Կարծում եմ առաջին խորհուրդը, որ կտամ բոլոր տեխնացուներին, հարցազրույցներին, լինել անկեղծ, ու եթե, գիտեք, եթե ծանրակշիռ մարդու մոտ են գնացել, բայց ասենք իրենք այդքան էլ ծանրակշիռ չի, պետք չի վախենալ դրանից։ Լավ, հանգամանորեն նախապատրաստվել ենք հարցազրույցի օրն է, ինչպես է պետք ներկայանալ, հագուստ, կեցվածք, պահվածք, խնդրեմ։ Շատ կարևոր հարց, կցանկանայի մի քանի խորհուրդ տալ տեխնացուներին։ Նախ եւ առաջ մի ուշացեք։ Երկրորդը, սուր օծանելիք մի օգտագործեք։ Ամենակարևորը, շպար շատ մի օգտագործեք։
կոկիկ հակնված կոկիկ հակնված ու չգիտեմ իմաստունի նման խորտալ թե չէ, կարծում եմ բոլորն էլ պետք է որ հասկանան, որ մաստակով գոնը պետք չի գալ արձազգույցի հա։ Ամենակարևորը ներս մտնելիս գոնե բարելու։ Ինչ փաստաթղթերը պետք ունենալ ձեռքի տակ նատելը։ Ես կարող եմ ասել մաքսիմում ինքնակենսագրություն։ Եթե հարցազրույցի հրավիրելիս դեզանից չեմ պահանջել որևիցե փաստաթղթեր, պետք չի բերել։ Եթե պահանջել են, բերեք։ Եթե չեմ պահանջել, պետք չի։ Շատ լավ, ինչ հարցեր են հիմնականում տրվում։ Կա որոշակի հարցերի շրջանակ, որոնք տրվում են փորձառություն, կրթություն։ Վերջո, թե փորձառություն, թե կրթություն, թե մնացած բոլոր այդ չափանիշները ինքնակենսագրության մեջ նշված են, ու դա կրկնակի հարցնել է կամ եթե հարցնում են, դա սուտ նպատակ ունի հասկանալու, թե մարդը ինչպես է կարող ներկայացնել այդ ամեն ինչը։ Այսինքն, եթե ինքնակենսագրության մեջ գրած որ մարդուն տնտեսագետի ողակավորում, պետք չի, այսինքն, եթե հարցնեմ որտեղ ես ավարտել կամ ինչ ես սովորել, այդ նշանակում ուղղակի ուզում են հասկանալ ինչպես կարող ես ներկայացնել։ Այ ինչպեսի պատասխանը կարծում եմ կտա նաև նատելան, ինչպես է պետք պատասխանել, ինչպես է պետք խոսել, որպեսզի ձեզ ասեն այո։ Չեն կարող միանշանակ ասել, որ ձեզ կասեն այո, բայց մի քանի խորհուրդ, ինձ թվում է կարելի է ուղղակի ավելի հստակ խոսել, չմանրանալ, եթե ձեզ տվեցին հարց, փորձեք հստակ պատասխանել։ Ու կարևորը անկեղծ ու անկաշկանդ։ Անկեղծ ու անկաշկանդ, բայց ամենակարևորը հստակ։ Այո, իհարկե։ Որովհետև մարդիկ շատ կներեք, շատ դեպքերում գալիս են եւ սկսում են պատմել տարբեր ինչ-որ բաներից, որոնք կապ չունեն երևի հարցազրույցի հարցերի հետ, բայց պատմում են։ Անկեղծության մասին երկուսը անընդհատ խոսում ենք, բայց տեխնոցուն եկել է եւ օրինակ իր նախկին աշխատավայրը լքել է, որովհետեւ վիճել է տնորենի հետ։ Հիմա եթե դուք հարցը տաք, ինչու եք լքել նախկին աշխատավայրը եւ ստանաք այդպիսի պատասխան։ Ինչպիսին կլինի ձեր կարծիքը, Անդրանիկ։ Մտավախություն չի առաջանա, որ գուցե ձեզ հետ էլ ինչ-որ խնդիրներ լինեն եւ գուցե այդ աշխատող այնքան էլ հակված չէ, այսպես ամիջականորեն կատարել բոլոր հրամանները։ Նախ ցանկացած վեճ չի, որ մեղավորը հենց աշխատակիցը պետք է որ լինել, հետո եթե գիտեք ինչ, եթե մարդը կոնֆլիկտային է, կամ հարցազրույցի ընթացքում կան շատ կարճ ժամանակահատվածում, դա կբացահայտվի վերջո, հա, ու բնականաբար հետևանքները կունենա։ Իսկ թաքցնել, ամեն դեպքում մտավախությունը կա, դա հասկանալի է։ Ճիշտ չի իմ կարծիքով, որովհետև դա ի վերջո կարող է հետագայում բացահայտվել, որ ավելի ծանր հետևանքներ։ Հետո կախված է երևի նրանից, թե ինչպես է նա ներկայացնում այդ կոնֆլիկտը։ Հա։ Եթե ինքը միանգամից սկսում է փնովել նախկին գործատուին, դա արդեն վատ է։ Նայած ինքը ինչպես է, չէ՞, ներկայացնում այդ ամեն ինչը։ Այդ հարցը ես ինձ այդ ինչպես կարելի քողարկել, ինչպես տալ այդ պատասխանը այնպես, որ ձեր օգտին խոսեք եւ ոչ թե ձեր դեմ։ Քանի որ մենք արդեն խոսեցինք անկեղծության մասին, պես թե այնպես թաքցնել դա չի ստացվի, որովհետեւ կամ գոնե իմաստ չունի։ Դե գոնե ինչ-որ գեղեցիկ կերպ կարելի փաթեթավորել, մի քիչ այլ կերպ ներկայացնել։ Մտավախությունը արդեն տեսանք, Անդրանիկը օրինակ չի ուզում կոնֆլիկտային աշխատակիցներին, ոչ ոք չի ուզում կոնֆլիկտային։ Ուղղակի, չգիտեմ, երևի մի փոքր կարելի ավելի գեղեցիկ դա ասել, գեղեցիկ ներկայացնել, հումորով ներկայացնել, ամենա ինձ թվում է կարելի ուղղակի ասել, որ ես սպառվել եմ իմ գործունեությունը, հա, այդտեղ սպառվել է, կամ մենք ուղղակի գործատուի հետ իրար չհասկացանք, մեր շահերը չեն համընկել։ Հետո ի վերջո նույնիսկ ամուսիններն են բաժանվում, ով ասեց, որ գործատուն աշխատող է։ Մարդը եկել է ընդունվելու աշխատանքի, բնականաբար գործատուն հարցեր է տալիս, բայց ինքն էլ չէ կարող է հարցեր ունենալ։ Նատելա, ի՞նչ հարցեր է պետք ուղղել գործատուին։ Բարդ հարցեր։ Հա, օրինակ իմ կարծիքով չպետք է հակառակը ստացվի, որ ավելի շատ ինքը սկսի հարցեր։ Այսինքն նախաձեռնությունը ճիշտ չէ, որ վերցնի ձեռքը։ Միանշանակ, միանշանակ պետք չի նման իրավիճակ ստեղծել։ Եվ հետո միայն ներողություն, եւ հետո հարցերը թող լինեն այն ժամանակ, երբ որ ձեզ արդեն հարցնում են։ Դուք ունեք արդյոք մեզ հարցեր։ Որովհետեւ շատ դեպքերում գալիս են եւ միանգամից սկսվում է ինչ հարցեր ա տալիս, չգիտեմ ինչ, հա, սխալ է։ Այսինքն, հարգելի հեռուստադիտողներ, նախաձեռնությունը ձեր ձեռքը մի վերցեք։ Սպասեք, որ այդ հնարավորությունը տրվի։
Շատ լավ, շարունակեք։ Եթե հնարավորություն չի տրվում, մի բան երևի դուք չեք, այսինքն ինչ-որ մի փուլի արդեն դուք չեք անցել, որովհետև որպես կանոն լինում են դեպքեր, երբ գալիս են մի քանի հարց տալուց հետո հասկանում ես, որ քեզ հարմար չի ու ինքը շարունակում է, որ բայց ինչքան եք աշխատավարձ պատրաստվում տալ, ոնց է, եւ այլն, բայց քեզ հետաքրքիր չէ այդ մարդը արդեն։ Եթե արդեն հետաքրքիր կլինի, բնականաբար ինքը հարցնեն, ինչ հարցեր։ Անդրանիկ, հեշտ է խոսել գործադրի կարգավիճակից, երբ ինքներդ եք որոշում, եւ բայց չէ՞ որ եղել է ժամանակ, երբ ինքներդ եք գնացել եւ փորձել եք որևէ տեղ աշխատանքի ընդունվել։ Ինչ մտահոգություններ եք ունեցել, կպատմեք, ստացվեց ի վերջո տպավորություն թողնել, թե ոչ։ Մենք թեմայից էլ սկսեցինք, կարևոր է անկեղծ լինել։ Ես իմ առաջի հարցազրույց հիշում եմ, որ առանց լարվելու անկեղծ, այս դա վերաբերող 15 տարի առաջ է ու գործ ունեի, այսինքն աշխատանքի պատրաստում ընդունել ֆինանսների նախարարությունում, այն ժամանակ կադրերի վարչության պետ Ագին ծանրակշիռ տիկին էր ու բոլորով սարսափում էին իրանից։ Ես հիշում եմ, որ մտա անկեղծ ազատ հարցազրույցի, խոսեցինք ու դա դուք եկավ իրեն։ Ինչպես ձեր ներսում հաղթահարեցիք հուզմունքը, ամեն դեպքում համոզված եմ, որ հուզմունք եղել է, ինչ-որ գտել եք այդ կոծկելու տարբերակը կամ ինչ-որ… Ուղղակի պետք չի համարել, որ դա ինչ-որ ճակատագրական քայլակ, ճակատագրական պահա, եթե սա չստացվի, վերջ կյանքը վերջանում է եւ այլն։ Ի վերջո, եթե դուք ներկայացնում եք արժեք որպես աշխատակից, դուք կգտնեք այդ աշխատանքը որպես մարդ կամ առաջինը որպես մարդ, այո, իհարկե, որպես տոնոր աշխատակից։ Իդեպ դա շատ կարևոր է, թե նույնիսկ առաջի հերթին հենց մարդկային հատկանիշները, հետո մասնագիտական։ Տեսնում եք, նրանք գործատուներն են մի օր անցել են այս ճանապարհը, հիշեք այս մասին եւ քիչ ուզվեք հարցազրույցի գնալիս։ Ամենակարևորը ներքին վստահությունն է, որ դուք եք տվյալ աշխատանքի համար լավագույն թեկնածուն։ Սա երբեք չի բրիպում գործատուի աչքից, այդ ներքին ինքնավստահությունը հասնելու համար պետք է կատարելագործեք եւ ձեր մարդկային, եւ ձեր մասնագիտական որակները։ Այս թեմայով կա հրաշալի մի ֆիլմ, Սլացկ երջանկության հետևից ես անպայման խորհուրդ եմ տալիս այդ ֆիլմը դիտել, իսկ այժմ փոքրից քատված ֆիլմից, որից հետո կվերադառնանք։ Джей сказал, вы настойчивый человек. Он больше месяца околачивался перед нашим зданием с каким-то тяжеленным чемоданом. И что, вы не дурак? Хотелось бы верить. И вы хотите освоить эту профессию? Да, сэр, хочу освоить. Уже почитываете литературу? Не сомневайтесь. Джей! Да-да. Сколько раз вы видели Криса? Даже не знаю. Мне запомнится этот раз. Он всегда так одет? Нет, что вы. Галстук, пиджак. Угу. Лучший в классе и в школе. Диплом с отличием? Да, сэр. Сколько было учеников? 12. Город маленький. Понятно. И также был лучшим в классе радиолокации на флоте, а там было 20 человек. Сказать можно? Я такой человек, что если задать мне вопрос, на который я не знаю ответа, я отвечу, что не знаю. Но поверьте, я знаю, как его найти, этот ответ, и я его найду. Անդրանիկ եւ Նատելա, շնորհակալ եմ բովանդակալի ծրույցի համար, հանդիպելու առիթներ դեռ ունենանք։ Արդյունավետ հարցազրույցներ եմ մաղթում ձեզ։ Հիշեք, որ առաջին տպավորություն թողնելու երկրորդ հնարավորությունն էլ երբեք չի լինելու։ Սա էլ մեր առաջին հաղորդումն էր, մենք հուսով ենք, որ ստացվեց դրական տպավորություն թողնել, եւ դուք մեզ ընդունեցիք։ Եթե այո, ուրեմն դեռ կհանդիպենք։ Ցտեսություն։ Здравствуйте, Крис. Мистер Фром, рад видеть. Красавец. Спасибо. Крис, привет, Джей. Привет. А я вот при параде. Все же у нас сегодня заканчивается стажировка. Ну, спасибо, спасибо. Мы ценим это. Тогда уважьте уж нас и завтра, хорошо? Поскольку завтра вы приступаете к работе. Если, конечно, не передумали. Вы согласны, Крис?
Да, сэр. Чудесно. Мы очень рады. Ну, поздравляю. Угу. Все оказалось легко? Нет, сэр. Нет, отнюдь не легко. Это глава моей жизни. Этот краткий ее абзац. Называется «Счастье».